Belarusi nahagahne mi shart haytarutyuner anel ha arel Hayastani masin khosel ets stetsan um e pet Hayastani yev ayl. Sa inchi masin e khosum ha haytni e vor hegapokhutyunits heto gone varchapeti het voroshayki hakasutyuner arachin isk organits entgtsvetsin. Drank hamarvetsin nayev stetsan hay belarusakan haraberutyuneri aspes asats lav haraberutyuneri nvazetsman protsesi skiz. Da dra sharunakutyun e te sa aveli aveli nashetso haytarutyun es. Գիտեք, ամենա պարզը այն է, որ պետք է բնականաբար նման հայտարարություններով հանդես չգա առնվազն քո գործընկեր պետությունը, սա նոնսենս է եւ միջազգային պրակտիկայում երևի սկանդալային երևի դրվագներից մեկը կարող է համարվել, բայց պատճառները պետք է մեր մեջ փնտրենք, մենք ենք չէ տեղիք տալիս, որ մեր հետ այդպես կամահրանքով խոսեն. Եվ սա միայն Լուկաշենկոն չի, թե մեր հարևան երկրի նախագահը օրնի բուն հենց առիթ է ունենում, ոչ միայն այդ ոճով է խոսում, այլ ուղղակի նվաստացնում, վիրավորում, արհամարում է քո պետությունը եւ իր ղեկավարին, բնականաբար մենք այս նվաստացած, նսեմացած վիճակի արդյունքներն ենք տեսնում։ Մենք որ բացի այդ հայտարարում էինք, որ Հայաստանը իսկապես կորցրել է իր սուբյեկտայնությունը, այլևս այն հեղինակությունը չունի աշխարհով մեկ, որ կարողանա պաշտպանել ինքն իրեն եւ ոչ միայն պաշտպանել, այլ ստիպել, որ իր հետ հաշվի նստեն, սա մենք ուղղակի տեսնում ենք, որ իրականություն է եւ նման հայտարարությունները դրա հետևանքն են։ Մարդիկ հարաբերվում են եւ Լուկաշենկոն պարզապես այն օդիոզ անձնավորություններից է, որ շատ հաճախ ինչ որ մտածում է, դել ասում է, առանց այսպես ասած հաշվի նստելու նրա հետ, թե այդ բառապաշարը կամ այդ ոճը կարելի է կիրառել, թե չէ։ Բայց սա խոսում է ներքին լուրջ խնդիրների մասին, սա խոսում է այն մասին, որ կուլիսների հետևում ինչ է տեղի ունենում, որ մենք խոսում ենք դիվանագիտական պրոցեսի մասին, դիվանագիտական պրոցեսը բազմաշերտ պրոցես է, եւ այդ դիվանագիտության մեջ դու եթե ուզում ես հաջողություն արձանագրել, առնվազն դու պետք է քո դիվանագիտական կորպուսին հարգես, եթե օրնի բուն ինքը Հայաստանի ղեկավարը դիվանագիտական կորպուսին վիրավորում է, բացահայտ խոսելով նրա մասին, որ պետք է այդտեղ յուրայինների նշանակի, որպեսզի կարողանա չգիտես ինչու իրեն բարեհաճ միշտ այդտեղից հայտարարություններ լսի եւ իր ասածները հալած յուղի տեղ ընդունելով կատարեն, սա նշանակում է ուղղակի քանդել դիվանագիտական մի մեծ պլացդարմ, որը Հայաստանը ուներ եւ հեղինակություններ վայելում, եթե դուք ու դիվանագիտական կորպուսի հետ ես այդպես վերաբերվում, բնականաբար աշխարհը դա տեսնում է, չէ՞, նշանակումներ ես կատարում այդ դաշտում մարդկանց, ովքեր ուղղակի ոչ մի ճանապարհ ծառայողական իմաստով, դիվանագիտական հասունության հասնելու իմաստով չեն անցել։ Անլուրջ մոտեցումը բնականաբար քո երկրի ներսում արձանագրվում է, այդ անլուրջ մոտեցումը ի վերջո հանգեցնում է նրան, որ դու կորցնում ես քո հեղինակությունը։ Լուկաշենկոյի սուրտ հնարատելու հասել։ Լավ, եթե մեր իշխանությունները վատն են եղել, լավ դիվանագիտություն չեն ձևավորել, որ նման բան չասեն, դուք որպես խորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչ Բելարուսի, հա, 30-ամյա երկիրը կառավարող նախագահին ունեք քննադատելու խոսք, թե ոչ, խնդրեմ դա ասել։ Գիտեք, նախ ես խնդիր չունեմ այլ երկրների ղեկավարներին քննադատելու, դա բացարձակապես քաղաքական էթիկետի մեջ չի մտնում, այդ երկրի ղեկավարները պետք է առաջերտին իրենց գնահատականը իրենց ժողովրդի կողմից ստանան, եւ սա հենց զսպում է, որ մենք նման արտահայտություններ չանենք, եւ այն ինչ որ օրինակ կատարում ան նույն Լուկաշենկոն, այդ այն ոճը չի, որը պետք է խրախուսվի բնականաբար, եւ այս օրինակ չի, որին պետք է հետեւել, ընդհակառակը դա ցույց է տալիս, որ մենք ունենք այո այնպիսի արտառոց դրսևորումներ մեր մեջ, որ նսեմացած վիճակը
այս կամ այն կերպ արտահայտվում է տարբեր մարդկանց հայտարարությունների մեջ, որ Հայաստանը նսեմացվել է, որ Հայաստանը կորցրել է իր հեղինակությունը, դարձել է գործոնից վերահացվել գործիքի, որ բանակցություններում խոսում են Հայաստանի մասին մարդիկ առանց հաշվի առնելու Հայաստանի կարծիքը, դա ակնհայտ փաստ է դարձել, չէ՞։ Այսինքն սրանք ուղղակի ասում եմ առիթ է, որպեսզի մենք ինքներս մեր մեջ խորը վերլուծենք և հասկանանք, որ այսպես շարունակվել չի կարող։ Միշտ հայտնի է եղել, որպես ադրբեջանասեր, այսպես գոնե մեր հասարակություն, հա դե Լուկաշենկոն միշտ ադրբեջանն ավելի սիրում, ավելի դեր տալիս, Ալիևի հետ ավելի լավ հարաբերություններ ունի, քան մեր, և ընդհանուր առմամբ հայտարարություններ այնուամենայնիվ հիմա էլ հնչում, նախկինում Լուկաշենկոն էլի ադրբեջանասեր չէր, նախկինում էլի հասարակությունը։ Այս ասեր կամ այն ասեր լինում են միշտ նկատի ունենալով սեփական շահերը։ Լուկաշենկոն բնականաբար իր գործողությունները և իր հայտարարությունը պայմանավորում է տվյալ պարագայում և տվյալ պայմաններում իր ունեցած շահերը նկատի ունենալով։ Հիմա դա ճիշտ է անում, լիարժեք է անում, թե չէ, նորից եմ կրկնում, դա Բելարուս ժողովրդի գործն է, դա գնահատի, բայց դա ուղղակի պրակտիկա է ընդունված, որ ինքը իր հարաբերությունների մեջ ձևակերպումները այնպես է գտնում, արտահայտում, որ իր շահերը չոտնահարվեն։ Ինքը չի տեսնում Հայաստանի հետ այսօր ռազմավարական շահերի անհրաժեշտություն, ըստ էության դա է նշանակում։ Չէ, ես չեմ կարծում, ստեղ պետք է ամեն ինչ խառնել իրար։ Ես ասեցի, այստեղ հիմնական հարցը մենք պետք է մեր մեջ փնտրենք, ինչու մենք առիթ ենք տալիս, որ նման հայտարարություններով հանդես գան մեր հասցեին։ Հասկանաք, եւ որևէ արձագանք մինչեւ հիմա չենք լսել, չէ՞։ Այսինքն անդիմությունը գիտեք, դատապարտել են բոլորը, հիմա ես դատապարտում եմ, հարցը դա չի, անդիմության դատապարտելով որ հարց չի լուծվի, դատապարտողը պետք է լինի պետությունը, այստեղ պետությունն է ներկայացված, պետությունը ներկայացվում է կոնկրետ այսօր քաղաքական ուժ, եւ այդ քաղաքական ուժի առաջնորդն է պարտավոր այդ բոլոր հարաբերություններն այնպես տանել, որ մեր երկիրը այսպեսի նսեմացված, նվաստացած վիճակով չլինի, որ մեր հետ այսպեսի համահրանքով խոսել։ Ընդդիմությունը ներկայացնում է պետություն, քննադատելով իր երկրի իշխանություններին, եւ այն ինչ որ հիմա ես ասում եմ, այո, ոչ թե լավ կյանքից ելնելով, այլ ասում եմ, որ այս իշխանությունների թեթև ձեռքով մենք հայտնվել ենք այս վիճակում, ընդդիմության ասածը սա է, և այդ ասածը բայց ունի իր համապատասխան արժեքը, գիտեք, կա պաշտոնական քաղաքականություն, պաշտոնական տեսակետ, որը չի արտահայտում ընդդիմությունը։ Պաշտոնական տեսակետից ամեն դեպքում ընդդիմությունը պատասխան է, դու կամ ձեր գործընկերները որևէ ելույթ ունենաք հրապարակային խոսքով կամ ասենք հիմա ես ինչ եմ անում, բա հրապարակային ելույթ չեմ ունենում, դե ի՞նչ ամբյոն, չի ի՞նչ տարբերություն, ի՞նչ տարբերություն, որտեղից խոսենք, հիմա դա է կարևորը։ Հիմա ես նորից ասեցի, ես տեսակետը հայտնեցի, չէ, իմ կարծիքը շատ հստակ ասացի, նորից եմ կրկնում, պետք չի ստեղ ընկնել մանգալ Լուկաշենկոն ում դրդումով ասեց, Ռուսաստանն արդյոք այդ կարծիքին է թե ոչ, ես ասում եմ, մենք ինչի թույլ տվեցինք, որ մեր հետ այդ տոնով խոսեն, իմ համար սա է կարևոր, և որպես ընդդիմություն, ոչ միայն որպես ընդդիմություն, որպես ժողովուրդ, մենք պետք է մեր արժանապատվությունը գտնենք, թե չէ, մեր արժանապատվությունը ոտատարկտված տանում են այսօր իշխանությունների թեթև ձեռքով։ Ում դե թող պատասխանատվության կանչի, թող վերկենա հայտարարություններով հանդես գա և դրան ադեկվատ պատասխան տա, դրան ադեկվատ պատասխան մենք չենք լսել։ Ոչ միայն ասում եմ, Լուկաշենկոյի ասածները հլա շատ մեղմ են, Ալիևն ինչ է խոսում, Օրնիպուր ինչ անունով է մեզ անվանում, և հենց իրեն Փաշինյանին ինչպիսի համահրանքով է վերաբերվում, պատասխան լսում ենք, այսինքն մենք չենք տեսնում, որ կորցրել ենք մեր երբեմնի հեղինակությունը, այս է խնդիրը, և այդ հեղինակությունը կորցրել ենք, այո, այդ պարտվողական իշխանության ներքո նորից մեր երկիրը որպես ղեկավար պարտվողին դնելով և շարունակելով, ոչ ոք չի հարգելու այդպիսի վիճակ, դա նույնը ասել են նաև այլ նախագաններ, չէ, նույն հարևանն ասել, ասում է, ինչից եք դժգոհում, այդ ժողովուրդը ընտրել է ձեր պարտվությունը արձանագրված անձին, ուրեմն իզուր տեղը մի խրախուսեք, որ նրանք նորից փորձեն իրենց կենսական շահերը հետապնդել, այդ ժողովուրդը չի, ինքը համաձայնվելա, որ պարտվելա,
Pentru că mi-am hnaravore vor Hayastan dashin gorinak vorpes ban ha pogoki nishan aktsia irakanatsni Hayastanum Belarusi despanatan mot aselov vor inch iravunkov ek suveren petutsyan anunits haytararum vor phaghchelu tegh chuni yev aispes te aynpes miuthenakan petutsyan mas e kazmelu. Noi ce am cărcanum, iete duc steh, acan calume, vorbet ca îndimuțiune. Și ce este stersat Siria Viciacă? Ce e tec? Ce e uzumanec? Dar am arătat îndimuțiune ca și canuțian. Uriștea na parcica. Nici așa, cum îndimuțiune ca na acțiune. E ha acțiune, ca ne se tu. E sa acția ca nem, ați meș, recavare ca si, ia. Și a te la vara beruțiune runeng, mez mihangarec, menghiten kincen canum, menghșat la caruțova canen camarum, alievi haitara ruțiune, Erdogani haitara ruțiune, duci ca nu sunt besacțiara. E te coiș ca nuțiune, că este anumă, ne va stați man, ne se mați man, ceana parov, cu acțiune groși arjec ciunen. Vote mec merte sa chete în haitnum, mec merte sa chete în haitnum, e vete sa chete în chel, vera să-l bai în ce marum, bai mai în ce marum, haitnum e ce, hai ma sa haita ruțiun ci, sa hai ma te sa chete haitnel ci. Et cana în dimuțiune anele, are la ieșa un achelu anel, bana canabar. Բայց ընդդիմության հնարավորությունները դա է, պետք չի իշխանության գործառույթները դնել ընդդիմության վրա ու մի բան էլ դժգոհել, որ ընդդիմությունը դա չի անում։ Դա իշխանության գործառույթ է։ Երկիրը դուրս է ներկայացնել պաշտոնական առումով, պաշտոնական հարաբերություններ տանել, ղեկավարել արտաքին քաղաքականությունը, դա իշխանության գործառույթն է։ Եվ ինչ կարծիք ունեք, Հայաստանը պետք է միութենական պետության մաս դառնա, թե ոչ, պարոն Ռուստամյան։ Հայաստան իր ինքնիշխանությունը պետք է պահպանի եւ պետք է այո անկան կարողանա հզորանալ, որ ինքը որոշի իր ճակատագիրը։ Եթե մենք այնքան թուլանանք եւ շարունակենք այս նսեմացման գործընթացը, մեր տեղը կորոշեն։ Այն մեզ չեն էլ հարցնի։ Ոնց որ կապիտուլյացիան որոշեցին, որ այլևս պետք է գա ստորագրեց, ստիպված գնացեց, ստորագրեցիր այդ կապիտուլյացիոն փաստաթուղթը։ Կապիտուլյացիան հենց այդ դրանով է կոչվում կապիտուլյացիա, որ դու այլևս այլ տարբերակ չունես։ Հեսա կամած կամած գնում ենք, էլի կամած կամած դնում ենք, այսպես եթե շարունակվեց, մենք այլևս ոչինչ չենք որոշելու։ Ոչ մեն մեր տեղը չեն, մենք չենք որոշելու, այլ նաև տեսեք ինչպիսի համահրանքով են մեր հետ խոսելու, մեր իբր գործընկեր համարվող երկրների ղեկավարները։ Սա լուրջ մտահոգության տեղիք է տալիս, սա ահազանգ է ուղղակի։ Որ մենք պետք է փոխենք այս վիճակը, դուք ասում եք ընդդիմությունը գնա ակցիան։ Ընդդիմության ակցիան չի որոշելու քո երկրի հեղինակությունը վերականգնվես դրանով թե ոչ։ Ընդդիմությունը իր տեսակետը հայտնելու է եւ կշարունակի հայտնել բնականաբար։ Ելքը մեր ժողովուրդը պետք է հասկանա, պետք է վերագտնի իր արժանապատվությունը, ոտքի կանգնի, փոխի այս իրավիճակը, այս իշխանությունները մեզ տանում են այլ օտար օրակարգերով։ Տանում են կործանման, Հայաստանը տանում են թուրքացման, Արցախը տանում են հայաթափման։ Սա է իրականությունը։ Մենք ինչքան շուտ դա հասկանանք, սթափվենք, մեր երկիրը կշտկենք։ Ես Շուշիի հրճակագրիմ հետ կապված, գիտենք, որ վավերացրեցին հրճակագիրը, խորհրդան Ադրբեջանի եւ Թուրքիայի մարտահրավերները մեր առաջ ներկայացնում եւ Հայաստանի դիրքորոշումը ինչ արձագանք պետք է Հայաստանից ստանա։ Ես դրա մասին ասացի։ Մենք բացարձակապես դրան ադեկվատ օրակարգ չունենք։ Ավելի հակառակը, տեսեք, այն ինչ որ իրենք արձանագրել են իրենց ռազմավարական շահերը, Թուրքիան եւ Ադրբեջանը այսօր տանդեմով շատ հստակ, մենք այսօր բանակցում ենք ըստ էության երկուսի հետ միաժամանակ, եւ իրենք հստակ ասում են, որ իրենք ունեն միասնական ռազմավարական շահեր, եւ այդ ռազմավարական շահերը հետապնդում են բացահայտ։ Մենք ինչ ենք ասում, առաջին նախապայմանը, որ օրինակ ցեղասպանության խնդիրը, չէ՞, մարդը հայտարարում է իր ասուլիսով, որ սա պիտի թողնվի ըստ էության Սփյուռքին։ Սա այնա ինչ որ ուզում են թուրքերը։ Ասում են Ադրբեջանի հետ ձեր հարաբերությունները պետք է այլևս այնպես կարգավորեք, որ Արցախը մոռանաք։ Արցախը Ադրբեջանի կազմում պետք է մնա։ Սա ինչ է հայտարարում։ Ասում են, որ մենք չունենք անգամ տեսական հնարավորություն Արցախը Ադրբեջանի կազմից հանելու։ Ճիշտ է։ Կատարվեց այն ինչ որ ուզում են նույն Շուշիի պայմանագրով։ Ասում են, որ այս սահմանները երբեք մենք չենք վիճարկել եւ այլ եւ այլ։ Այսինքն մենք ասում ենք, որ շարժվեք սահմանադրական դատարանի որոշումով, գիտեք, ոչի շարժումը ժամանակի որ եղավ, դաշնակցությունն էլ դրա մասին խոսեց։ Իրավական հիմք ունեցող որևէ հաստատում ունեցող սահման հայ-թուրքական գոյություն չունի, սա փաստ է։ Եվ այն պայմանագրերը, որի մասին խոսում են, դրանք ապօրինի պայմանագրեր են։
Այսինքն սրանք չօգտագործել որպես դիվանագիտական հաղթաթուղթ, սա ուղղակի ոչ միայն հավկուրություն է, այլ ուղղակի դավաճանություն քո ազգային պետական շահերին եւ քո սերունդների իրավունքին։ Եվ վերջապես չորրորդն են ավելացրել, դրա մասին ինչ է ինքը ասում, ինքը ասում է, որ մենք երբեք դա չենք բողոքարկել, երբեք դա մեր համար խնդիր չի եղել եւ այլ եւ այլ։ Իր ասուլիսներով ինքը համահունչ ըստ էության Շուշիի հռչակագրին համահունչ, մեր կողմից արձագանքներ է կատարվում, նրանք արձանագրում են, մենք ես ենք ուզում, ես մի կողմն էլ արձանագրում են, մենք դրա հետ խնդիր չունենք։ Դարձավ, որ մենք խոսում ենք առանց նախապայմանների իբր թե կարգավորում, դա ուղղակի բլեֆ է։ Իրականում գոյություն ունեն կատարված պայմանների ապահովում, եւ այդ պայմանները առաջադրողը այսօր հանդիսանում է Թուրքիան եւ Ադրբեջանը միասին, եւ դա արձանագրել են Շուշիի հռչակագրում։ Հիմա էլ հետեւողական գնալու են նաեւ Զանգեզուրի հարցի հետ կապված, Միջանսկի հետ կապված։ Ստեղ էլ մենք անորոշ, անհասկանալի վիճակում ենք գտնում։ Դրա համար ես հստակ հայտարարեցի, մենք սրան համապատասխան հայեցակարգ պետք է հիմա հրապարակենք, եւ դա պետք է կատարի խորհրդարանական երկրի խորհրդարանը։ Խորհրդարանական երկիր հանդիսացող Հայաստանը պետք է խորհրդարանով այդ հարցը լուծի, պետք է ինքը ասի, «Էս էլ մեր կարբիր գծերն են, էս էլ մեր, այսպես ասած, հարչակագիջն է»։ Եվ դրա քայլերը չի կատարում, եթե դա չկատարվեց խորհրդարանով, կկատարվի խորհրդարանից դուրս, որտեղ ես չեմ կարծում, որ հայ ժողովուրդը հեշտ ու հանգիստ հանձնվելու է բախտի քմաճուկին թողնելով իր ճակատագիրը։